Ողջույն, սիրելի ներս։ Շնորհավորում եմ ձեր աման օրը եւ սուրբ ծնունդը։ Մաղթում եմ, որ այս տարի բոլորիդ համար լինի հաջողակ եւ բարեկեցության տարի։ Ես գործել եմ այս նախշը, որը կարող եք գործել սկսնակները։ Քանի որ ինձ շատ են հարցնում սկսնակների համար գործվածքներ ունեմ, դրա համար որոշեցի այս նախշը ցույց տալ։ Բավականին շատ է օգտագործվում եւ շատ հեշտ է։ Կարելի ասել, սա երկկողմանի նախշ է համարվում։ Արդեն ովքեր որ վաղուց են գործում, շատ լավ գիտեն այս նախշը։ Անունը ճիշտ ասած չգիտեմ էլ, եթե որևիցե մեկը գիտի, կարող եք գրել։ Նախշը բաղկացած է զույգ։ Կարող եք հավաքել զույգ, եթե ուզում եք այսպես ուղիղ գործել, ուրեմն պետք է հավաքեք օրինակ զույգ, այնպիսի զույգ, որը որ բաժանվի ոչ թե 4-ի, այսինքն պետք է գումարեք վերջում 2, որ ինչպես որ սկսեք, այդպես էլ ավարտեք։ Այսինքն ընդհանրապես նախշը համարվում է, որ պետք է բաժանվի 4-ի, օրինակ, եթե հաշվենք 24, պետք է գումարեք եւս 2-ս, որ ստանաք եզրում այսպես նույնը, ինչպես որ սկսել եք։ Հիմա հավաքենք գերեվա։ Ուրեմն հավաքեմ 4-ի բաժանվող թիվ պլյուս 2 անկյունների 2, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, որը որ բաժանվի 4-ի, գումարած 2, որ ինչպես սկսենք, այդպես էլ ավարտվի նախշը, եւ գումարած 2 անկյունների համար։ Իսկ եթե ուզում եք կլոր գործել, ապա միայն որպեսի բաժանվի 2-ի։ Առաջինը գործում կամ հանում եք։ Գործում ենք 2 թարս, 2 ուղիղ, 2 թարս, 2 ուղիղ։ Մեր գործվածքը ընդամենը դրանից է բաղկացած։ Երկու թարս, 2 ուղիղ։ Եվ արդեն նայեք վերջում 2 թարս, որովհետև ես հավաքեցի գումարած 2-ս, որպեսզի ինչպես սկսում է, այդպես էլ ավարտվել։ Հաջորդ 30, թարս 30, գործում ենք այնպես, ինչպես որ կա։ Առաջինը հանում ենք, գործում ենք 2 ուղիղ, 2 թարս։ Բացարձակ բարդություն չկա եւ այս նախշը շատերն են օգտագործում տարբեր թեկուզ եզրերի համար, եթե պետք է գործեք օրինակ ժիլետ կամ ժակետ, եզրերի համար շատ են օգտագործում։ Ես շատ եմ օգտագործում ծածկոցների մեջ որոշ չափ, օրինակ կարող է այսպես 6 կամ 8 հատ օգտագործեմ։
8 ավելի շատ եմ օգտագործում, քան 6։ 6 այդքան չի երևում։ Հաջորդ երրորդ շարքը։ Առաջինը հանում ենք։ Նայեք, այստեղ երկու թարս է։ Մենք պետք է գործենք երկու ուղիղ։ Իսկ այստեղ երկու ուղիղը մենք պետք է գործենք թարս։ Թարսը գործում ենք ետևի կողմից։ Ետևի թելից, այսինքն։ Որպեսզի չխաչաձևի եւ գործվածքը չձգի։ Կրկին, երկու թարս է, երկու ուղիղ։ Երկու ուղիղը գործում ենք ետևի թելից։ Երկու թարս։ Կրկին, երկու ուղիղ։ Երկու թարս։ Երկու ուղիղ եւ վերջինը թարս։ Ահա։ Հաջորդ 4-րդ շարքը կրկին գործում ենք այնպես, ինչպես որ կա։ Ինչպես որ երևում է, նայեք, երկու թարսը երևում, երկու թարս։ Երկու ուղիղ, գործում ենք երկու ուղիղ։ Վերջինն է, ինչպես միշտ, թարս։ Ահա, կարելի ասել, նախշը, եթե այսպես վերցնենք, եթե ուզում եք հստակ որևէ թվով բաժանեք, կարող եք հաշվել, որ ինքը 4 շարքից է բաղկացած և թեկուզ 4 օղակից կարող եք այդպես հաշվել, բայց ես 2-ս եմ միշտ հաշվում։ Կարող եք դուք 4 հաշվել։ Հիմա արդեն հաջորդ շարքում 5-րդ։ Կրկին գործում ենք այնպես, ինչպես որ առաջինն են գործել։ Երկու ուղիղը երևում, գործում ենք երկու թարս։ Ու այդպես ամեն երկու շարքը մեկ պետք է գործեք նույնը։ Այսինքն երկու շարք գործում եք նույնը, հաջորդ երկու շարքը տեղափոխում եք նորից, հաջորդ երկու շարքը էլի նորից տեղափոխում եք, ամեն երկու շարքը մեկ իրեն տեղափոխում եք։ Երկու ուղիղ, երկու թարս։ Միայն թարսերը պարտադիր ետևի թելից։ Մա հաջորդ շարքը արդեն պետք է գործենք այնպես, ինչպես որ կա։ Հիմա գծագրությամբ էլ ցույց կտամ, որպեսզի հեշտ լինի ձեզ համար։ Որտեղ ովքեր նոր են սկսում, պետք է նման նախշերից սկսեք, որպեսի հիշեք։ Որովհետև նախշը հիշելը դա բավականին դժվար է և լավ կլինի, որ միայն գրելով գործեք։ Կամ եթե ունեք սխեման ձեր դիմաց, ավելի լավ է այդպես գործեք, որովհետև ոչ ոք նախշը հենց այնպես չի հիշում անգիր։ Դա ինչքան պետք է այդ նախշը գործած լինեք, որ սկսեք հիշել առավել եւս բարդ նախշերը։ Նորովհետեւ ինձ շատ եք գրում, որ նախշ չեք կարողանում ստանալ։
Ահա, հիմա ես ավելի շուտ գրիչով էլ մի հատ, հա, այդպես նախշը կնկարեմ, որպեսզի դες համար հեշտ լինի։ Որ սկսեք արդեն գործել։ Ահա, գործելը շատ է հանգստացնում։ Ուրախ եմ, որ սկսել եք գործել։ Ահա, ընդհանրապես, որ սկսեք գործել, արդեն սա կհասկանաք, ուրեմն սա ուղիղն է, սա թարսը, ուղիղ, թարս, ուղիղ, թարս։ Հաջորդ շարքը, հա, որ այստեղ պրծնում եք, պտտվում եք կրկին, նույն եք գործում, արդեն հաջորդը, երրորդ շարքը, երկու թարս, երկու ուղիղ, երկու թարս, երկու ուղիղ, հետո պտտվում եք կրկին, նույնը։ Սա, ովքեր արդեն գործել գիտեն, իրենց այդքան էլ չի հետաքրքրի, քանի որ արդեն բնական է, գիտեք ինչպես են գործում։ Եվ հաջորդը կրկին, երկու թարս, սա պահեք, կարեք նկարել, պահել ձեզ մոտ, սա 6-րդ շարքն է, եվ արդեն կսկսեք գործել։ Սկսեք ամենահասարակից, հետո արդեն քիչ-քիչ բարդացրեք։ Այսքանը սիրելիներս, մինչ հաջորդ տեսանյութ։